Լարված շաբաթ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի և Վատիկանի միջև։ Լարվածությունը սկսվեց այն բանից հետո, երբ Թրամփը սոցիալական ցանցերում վիրավորական գրառում կատարեց Հռոմի պապի հասցեին՝ կապված Մերձավոր Արևելքում խաղաղության վերաբերյալ արած նրա արտահայտությունների հետ։ Հռոմի պապը թույլ է հանցագործությունների հարցում և սարսափելի արտաքին քաղաքականության հարցում։ Ես չեմ ուզում այնպիսի Հռոմի պապ, որը կարծում է, թե Իրանի համար նորմալ է միջուկային զենք ունենալը, ասել է Թրամփը։ ԱՄՆ նախագահի վարքագիծը ցնցեց շատերին և սկսվեցին քննարկումները, բանավեճը նրա հոգեկան առողջության շուրջ։ Ավելի վաղ Հռոմի պապը քննադատել էր այն առաջնորդներին, ովքեր աչք են փակում այն փաստի վրա, որ միլիարդավոր դոլարներ են ծախսվում սպանությունների և ավերածությունների վրա, մինչդեռ բուժման, կրթության և վերականգնման համար անհրաժեշտ ռեսուրսները ոչ մի տեղ չեն գտնվում։ Չնայած Թրամփի կշտամբանքներին, Հռոմի պապը նշել է, որ չի ցանկանում բանավիճել նրա հետ, բայց կշարունակի դեմ լինել պատերազմին։ Հռոմի պապը վստահեցրել է, չի վախենում Միացյալ Նահանգների նախագահի ճնշումից և կշարունակի տարածել իր հիմնական ուղերձները։